Պահանջում է մի մաշկատավարձի 2% ամեն ամիս պահել, որ փոխանցեն կենտրոնի հաշվեհամարին։ Նման նամակ կգրեմ խորհրդարանի բոլոր անդամներին, ինձանից փախչել չեն կարող։ Իմ աշխատավարձի 2%-ը մոտավորապես 80 լարի է կազմում, 100 պատգամավորին նման եթե վարվի, հաշվեհամարում կունենանք 8000 լարի։ Այս գումարով կարող եմ ամեն ամիս 1000 լարիով օգնել 8 ընտանիքների։ Առավելություն կտրվի նորաստեղծ ընտանիքներին, որպեսի երիտասարդների համար շարժարիտ լինի։ Ձեզ 1000 լարի օջախ զայնի խորոշ,